Կառավարությունը ինչ նախաձեռնում է, այստեղ լուռ մեծամասնությունը քվեարկում է կողմ, բայց այս նախագիծը առավելապես ձեր մասին է։ 2039 թվականին, երբ որ աշխատեք, հարկ վճարեք, դուք պետք է վճարեք այսօրվա մեր վերցրած պարտքը 102 միլիոն եվրոյի չափով, ոչ միայն պարտքը, նաև տոկոսները։ Մենք հիմա տոկոսով փող ենք վերցնում, գիտեք որ ինչ անենք։ Տոկոսով փող ենք վերցնում, որ կառավարության 2021-26 թվականների ծրագրում գրված կառավարության պարտավորությունը, որ այդ պարտավորությունով, այդ խոստումով նաև քվե են ստացել, եկել են իշխանության, չեն կարողանում կատարեն, այս 2-3 տարի է այդ ապահովագրական, պետական առողջապահական ապահովագրական, պարտադիր ապահովագրական համակարգը չեն կարողանում ներդնեն, որտեղ չեն կարողանում համապատասխան փող գտնեն, եւ վճարելու եք դուք, վճարելու եք 2039 թվականը մինչեւ 25 տարի շարունակ։ Սա է խնդիրը, որ ընթացիկ իրենց ձախողման նաև հետևանքով ընթացիկ ֆինանսավորումը դնում են սերունդների ուսերին։